Պարոն Թախմազյան, ինչու Տեր Հայկին չթույլ չտվեցիք գալ Թալինի եկեղեցում արարողություն իրականացնել։ Տեսել եք, որ ես թույլ չեմ տվել։ Նաև ասացին, որ դուք եք որոշել պատարագ իրականացնել։ Տեսել եք, որ ես թույլ չեմ տվել։ Ով թույլ չի տվել, ով է խոչընդոտել, ով է խոչընդոտել։ Հարցնում եք ինչու չեմ տվել։ Ով է խոչընդոտել։ Կներեք, եկեք հասկանանք։ Դուք հարց եք տալ։ Հարց եմ տալ։ Ձեր հարցը շրջանցում եք, դուք տեսել եք, արձանագրել եք, Այո, Թալինի եկեղեցու մարդիկ, ովքեր ներգրավված են պրոցեսին, թույլ չեն տվել։ Դուք ներսում պատարագ չեք իրականացրել, Ձեր հարցը։ Տեր Հայկի փոխարեն տեր չեք։ Մի Դուք ձեր արքանությունը տեր կանգնեք։ Այսքան։ Դե հիմա վերջ ով թույլ չի տվել, դուք ասեք, մենք չգիտենք։ Մարդը փաստացի եկել հետագնացել։ Շոու։ Ով է տեղադրել։ Պարոն, ձեր Հոգևոր իր փոքր թուրիկը պատարագ։ Պարոն Ազատյան, ձեր նոր տունը կառուցվում է արդեն։ Ասել են, տեղեկություններ կային, հրապարակումներ կային։ Ո՞ւմ եք տալիս։ Այստեղ ձեզ ներկայացնում քաղաքացի ասաց։ Բայց դե ո՞վ ներկայացնում։ Տուժողի կարգավիճակով եկել եք որպես Ստեփան Ասանյան։ Հիմա մենք, բայց դուք նույնիսկ եկեղեցական հագուստով չեք, մենք ինչի՞ ձեզ պիտի դիմենք Տեր Արամ։